Այսօր Նինոց Մինդայի մունիցիպալիտետի շենքում գտնվող գենդերային հավասարության և տուրիզմի զարգացման բաժնում կանանց միամսյակի առիթով տեղի ունեցավ հանդիպում բազմազավակ ծնողների հետ, ովքեր ունեին 5 և ավելի երեխաներ։ Հանդիպմանը ներկա էին նաև քաղաքապետան Իվարդ Մոսոյանը, ինչպես նաև շրջանի սպորտի և մշակույթի ծառայության պետ Լևոն Վարդանյանը։ Շնորհակալություն եմ հայտնում այս առիթի հանդեպ, որ մեզ գնահատեցիք, շատ-շատ մեծապատիվ կո շնորհակալ ենք, կլինի նման դեպքեր էլի, ասպես բազմազավակ մայրիկներում, բոլորին էլ ուրախություն լինի ու բարի մաղթանքներ, մեզ համար շատ ուրախություն էր այս, մեծապատիվ շնորհակալություն բոլորիդ։ Այս մարտահոգի մեր բազմազավակության առիթը մեզ համար շատ մեծ ուրախություն էր։ Սենք երեխա ունենալը վատն բան չէ, ճիշտ է, մի քիչ դժվար է, բայց ես շնորհակալ եմ, որ ունեցել եմ այսքան երեխաներ, գոհ եմ, դժգոհ չեմ, մեր երեխաներից բոլոր լավ երեխաներ են, բարի խորհուրդ գիտեմ, որ իրենք լավ ունենան։ Շնորհակալություն ձեզի բոլորիդ այս նվերի համար։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին տարբեր հարցեր կապված բազմազավակ ընտանիքների, նրանց հոգսերի, դժվարությունների մասին։ Սակայն, ինչպես նշեց Լևոն Վարդանյանն, անկախ այս դժվարություններից, նրանք մեր հերոս մայրերն են։ Դուք ամեն մեկը ինքը երեխայք եք։ Առաջ այդ օրվա համար ծովտականության ժամանակ մայր հերոս մայր կոչում կդային։ Դուք արժան եք սա մեր անձնավոր այս պահին, քանի որ կուզեն կարգներ, կուպել եք հինք առոտ երեխաներ, հինք մարդիկ, որոնք մեծանան դառնանք մեր փոխանորդները, մենք շատ ուրախ ենք, որ այսօր ինչ-որ բանով մենք ենք ձեզի շնորհավոր ենք ձեր մարդուտը, ցանկանա ձեզի երկար կյանք, առողջություն, գլխավոր ձեր երեխաները, ինչ նպատակներ որ կատարել եք երեխան ինչ ամեն մեկսե ծանով եք, ամեն մեկսե ինչ-որ երեխա բերելով, նպատակներ որ երեխան մեզ լավ, ինչ նպատակ նայել եք ձեր երեխային, տասված և ձեր ուժերով անպայման կատարել։ Ինչպես նշեց Գայանե Սերոբյանը, նմանատիպ հանդիպումներն արդեն ավանդույթ են դարձել բացառությամբ անցյալ տարին, քանի որ ստեղծված համաճարակի պատճառով խստացվեցին օրենքները, որը թույլ չտվեց անցկացնել նման հանդիպում։ 13-րդ Сегодняшняя наша встреча посвящена Международному женскому дню 8 марта. Это у нас уже традиция, не первый год. Просто в прошлом году мы не смогли отметить, потому что начались очень строгие карантинные меры начались. И поэтому в прошлом году, к сожалению, мы не смогли собрать многодетных матерей. Обычно мы собираем многодетных матерей, у которых детей больше 5 и выше. И, к сожалению, значит, их не так уж много в нашем районе. Все, кто есть, мы всех их пригласили. 11 человек. К сожалению, самая многодетная мать не смогла присутствовать, потому что у нее недавно родился 12-й ребенок. Старший, значит, у нее уже совершеннолетний, но 9 детей у них несовершеннолетние. Конечно же, мы для них всех приготовили небольшие подарки, памятные подарки, сувениры. И тем матерям, которые сегодня не смогли присутствовать, мы их подарок, сувенир отправим вместе с представителями мэра в селах. Для чего мы проводим эти мероприятия? Наша цель – оказать уважение тем женщинам, которые рискнули в довольно-таки сложных экономических ситуациях родить и вырастить вот столько детей. Мы все понимаем, что это очень нелегко. Многие затрудняются, когда у них там двое, трое детей, говорят, ох, как трудно, как нам тяжело. А вырастить 6, 7 или 12 детей – это вообще титанический труд. Мы все должны быть благодарны таким женщинам, что они от себя, ведь они же отрывают от себя частичку своей жизни и все это вкладывают в своих детей. Вот мы должны им благодарны быть за то, что они не поленились, они родили, воспитали, и мы знаем их семьи, мы знаем, что у них всех очень хорошие дети. Вообще в многодетных семьях дети очень хорошие, старшие всегда заботятся о младших. И поэтому я думаю, что они вырастят не только для себя хороших детей, хорошее потомство, но и для общества эти люди тоже будут пригодны и уважаемы всегда. Мы пожелали им мирного неба, здоровья, чтобы они смогли
довести своих детей до совершеннолетия и подарить им все то, что они хотели бы своим детям подарить для дальнейшей жизни. Ամենակարևորը խաղաղություն ձեր ընտանիքներում, այ պարոն Լևոնն ասաց, որ խաղաղությունը եւ առողջությունը չի կարելի ոչ մի կերպ գնել։ Խաղաղությունը կարելի է կերտել մարդկանց մեջ, որ մարդիկը հենց ձեր ընտանիքներից մեջ սկսված, այսինքն մարդ կա, որն որ ինքն է, ինքը իրենով է պրոբլեմնի, մարդ, եթե մենակ է որ ապրի, մարդը, եթե ինքը պրոբլեմնի է, ինքը իրեն հայելու մեջ նայելով, ինքը իրեն հետ էլի է պատկերել, միջվելու է։ Դուք, քանի որ 5 եւ ավելի երեխա ունեք, խաղաղությունը, խաղաղ լինելը, օրինակ ընտանիք կա, կեշտաս երկու երեխա է կամ 3 է, այն ձևի ձևի ձեր բաներ, այն բաներ, որ զարմանաս կտեսնեք 5-րդը ինչը պիտի նստի, որ վերջանա դուս լինի սերտաս։ Խաղաղությունը ինչու՞ չէ, խաղաղությունը կարող ենք մենք բոլորս էլ կերտենք, դաստիարակելով կիրթ խելացի մարդ։ Խաղաղություն խախտողը էլի մենք ենք, ժողովուրդն է։ Այսինքն հերիք չէ մեզ, այն ամեն ինչ որ մեզի պետք է։ Սկսելով ընտանիքից, եթե դուս կուքա արդեն զապրիցել ենք, ասեն ընտանիքին դուս գերնի քաղաք, քաղաքից երկիր, երկրից արդեն խաղաղության դերը կարելի է աշխատել, եթե մենք դաստիարակենք իշտ նորմալ մարդ, որն որ մտածե, որ այսօր որ մի կոնֆետ ուտե, հերիքի չմտածե, թե կամ եկվա մեկելոր, տղա մեկելոր, կամ է չէ, էդի սա ինձ երնի, հենց կյարիֆներն ու պատերազները կսկսվեն այստեղ։ Եվ վերջում հրավիրված ծնողները ստացան հուշանվերներ։ Իդեպ հանդիպմանը ներկա էին գտնվում նաև Օրոճալար գյուղի բնակիչ փոքրիկ Անի Հանեսյանը իր խնամակալ քույրիկի հետ։ Հանդիպման վերջում քաղաքապետան Իվարդ Մոսոյանը Անին հանձնեց փոքրիկ նվեր։ Իգին Անին կողմը։